Պաստորեն ուզում ես վեր կանաս։ Վեր կաց։ Ես քեզ չեմ բռնել։ Կարող ես հանգիստ գնալ։ Ես շատ բարի եմ այսօր։ Այնքան բարի եմ, որ ինձ կարող եք ասել սուրբ Մարթա։ Չէ լուրջ։ Ես քեզ ինչ եմ արել, որ ինձ դանջում ես։ Պատժվելուց հետո էլ չհասկացար ինչ ես արել։ Պաստորեն գիժ լինելուց զատ նաև մանկամիտ ես։ Ուղեղդ լիարժեք չի զարգացել։ Ես նորից անշարժացել եմ, չեմ կարողանում տեղիցս վեր կենալ։ Օ, ինչ եք ասում, Ջուլիետտա։ Լեզուտ պիտի անշարժանար, լեզուտ, որպեսզի չկարողանայիր Ադամին տրամադրել իմ դեմ։ Պաստորեն դու ոչ էլ մանկամիտ ես, գիտես։ Եթե մանկամիտ լինեիր, չէիր կարող Ադամին այդ կարգի տրամադրել իմ դեմ։ Տիկին Ջուլի, ախր ես ասացի, որ ձեզ չի կարելի քայլել, ինչի եք քայլում, տեսակ ինչ եղավ, ինչ ուզում եք, որ ձեր Ռոմեոն ձեզ էլ չտեսնի, հա, ոնց կարելի է այդպես, Պաստորեն ես ավելի շատ եմ մտածում Ռոմեոյի մասին, ծնկներս ցավում են, ինձ հանգիստ թող, ուրեմն ասեմ, ես որպես բուժքույր տեսնում եմ, որ դուք ունեք հոդերի խնդիր, ասեմ ավելի, դուք ունեք նաև ուղեղի խնդիր և խոսքի, Այ քեզ բան, Պաստորեն դուք ոտքից գլուխ խնդիր եք, այն էլ Ադամի համար։ Տղաս և ամուսինս քեզ կպատժեն ինձ հետ այդպես վարվելու համար, անշնորհք աղջիկ։ Լսի դու չես տեսնում, որ ես քեզանից երիտասարդ եմ, իսկ դու կյանքդ ապրած բառավես արդեն, ու մրցակցությունից դուրս։ Ինչ ես անում։ Արի տանեմ քեզ լողավազանում, չոփ արա թող ոտքերդ բացվեն։ Այ, կներես, շատ ցաված։ Լավ, չէ, կատակ էի անում այդ չոփ-չոփի պահը։ Ես հոգով պես տականք չեմ։ Ապրի։ Լավը քեզ հավատարիմ մարդ չի, դու հավատում ես գրացի։ Հավատում եմ, որովհետև իմ մեջ էլ կասկածներ կան։ Իսկ եթե ես մի ուրիշ բան ասեմ, ասա, բայց կարող է քեզ դուր չգա իմ ասածը։ Ոչինչ ասա։ Ինչի հիմա հանկարծ հասկացար, որ Սլավը կարող քեզ հավատարիմ չլինի։ Չտեսար ինչ էր գրված։ Չկարդացիր, թե դու տառերի ճանաչման հետ խնդիր ունես։ Ես որ շատ անկեղծ լինեմ, ասեմ, որ չեմ հավատում, որ ես որևէ մեկ ուղարկել եմ։ Կարծում եմ սա դու ես կազմակերպել, որ Սլավին իմ աչքից գցես։ Արևը տվել է գլխիդ։ Չէ, ես շատ էլ լավ եմ։ Պրոստը սիրում եմ, որ անկեղծ եմ, ու սիրում եմ, որ մարդիկ նույնն են իմ հետ։ Ես ոնց տենում եմ աշխարհի հետ անկեղծության կռիվ ես տալիս։ Հա։ Ուզում եմ իմանամ ով ես դու, ով եմ ես, ով է Սլավը ու ինչի հանկարծ Սլավը դառավ իմ քեռին։ Իմաստը ո՞րն էր։ Դե որովհետև էլի տուպիկ էիր մտցրել մեզ, էլ բան չէր մնում անելու։ Լավ, ես ով եմ։ Ով եմ, եթե ոչ Սլավի քրոջ տղեն, ով եմ։ Ժանո։ Ինչ։ Բայց ասեմ, որ լավ էիք կազմակերպել, լավ էիք խաղում, նկարներով, բաներով։ Չէ, այդ նկարն իրական է, չեմ սարքել։ Իրականում Սլավն ու այդ կինը, ով քեզ պահել է, քուր ու ախպեր են։ Այսինքն մերս ու Սլավը։ Արա դու չես հասկանում։ Ասում եմ Սլավն ու այդ կինը, որ քեզ պահել է, քուր ու ախպեր են։ Այդ կնիկը Սլավի քուրն է, բայց քո մերը չի։ Ես ինչ ես ասում լավ։ Հիմա էլ մերս էլ մերս չի եղել, հա։ Չէ։ Ոնց չէ։ Ես ինչ ես խոսում։ Դու էլ սկսած մորս վրով ստել հորինել։ Ոնց կարա մերս իմ մերը չլինի։ Ուշադիր լսի Ժան։ Ինքնասպան եղած կինը մերը չի։ Սլավի քուրն է։
Իսկ մենք քեզ բերդում պահում էինք, որովհետև Սլավը Մի շարունակիլ է, ոչ մի բան չեմ ուզում լսել։ Չեմ ուզում նորից այդ սատերը լսել։ ջուր խմի հանգստացի։ Ես կհանգստանամ այն ժամանակ, երբ որ դու ինձնից հեռու պայես քեզ։ Դուրս եկավ։ Խելացի ու խելոք աղջիկ ունեմ։ Այն երկուսից որ միանշանակ խելոք եմ։ Արդարացրիր քեզ։ Ինչա լինելու։ Ես մի խոսեմ փաստաբանի հետ։ Հեսա քեզ քիչացնեմ ու գնամ այդ հարցերով։ Ինձ տեղյակ կպահես, որովհետև ես ուզում եմ տեղյակ լինել ամեն ինչից։ Պապա, Վլադիկը։ Ես լավ տեսնում եմ։ Խելոք իջնում, ուղղվում ես տուն։ Բայց ես կուզեի մի երկու բառ ասել իրան։ Իսկ ես չեմ ուզում, որ դու նրա հետ խոսաս։ Լավ էլ ճիշտ ժամանակին հայտնվեցիք։ Ես էլ ձեր տուն եմ եկել։ Շատ չես նեղվի, եթե տուն չհրավիրեմ, էքսպեսա ջան։ Չէ, այս տեսակ հարցերը դուրսն ենք լուծում։ Յա, ռազմորքի ես եկել։ Իսկ չես ուզում երախուտ տասնես։ Չէ, չի ուզում։ Մի քանի տարի հետո երեխուն կասես, որ հորը կպած ուզում էիք նստացնեիք։ Չէ, երեխուն ասելու կարիք չի լինի, որովհետև ինքը մեծ ու խելոք տղա կդառնա։ Ու կտեսնի, որ իր պապան բանդում նստած է։ Այ տենց։ Երեխան քեզ է սպասում։ Տենց երազում եք, հա, որ ես բանդում հայտնվեմ։ Իրականության մասին չէին երազում։ Ես մեկը չեմ հավատում, որ դու իմ մերը չես։ Որ այսքան տարի ուրիշ օտար մարդու համար եմ տանջվել։ Օտար մարդու մահ եմ սքացել։ Ես քեզ շատ եմ սիրում։ Չէ, դու իմ մերն ես։ Դու եղել ու կմնաս իմ մերը։ Ես չգիտեմ իրականում ինչի համար ես դու ինձ պահել, սեր տվել, մայրական ջերմություն տվել։ Ես շնորհակալ եմ քեզ, որ օտար մեկին այդքան հարազատ ես ընդունել։ Իմացի, որ մեր սերը փոխադարձ է եղել։ Եթե դու ինձ շահի համար պահած լինեիր, ոնց էլ լիներ մի ձև, մի տեղ ցույց տված կլինեիր այդ։ Բայց դու դա չես արել։ Ես էլ դա չեմ անի։ Դու կշարունակես մնալ իմ մերը, միշտ։ Սրանցենկոն հաճույք չկա։ Ախր ես այսքան ժամանակ առանց քո մասաժների ոնց կարող էի մնալ։ Այդտեղ։ Ես էլ էի զարմացել, որ չէիր գալիս, դու այն կին ես, որ միշտ իրեն հետևում է։ Փաստորեն դա այդքան էլ տենց չի։ Քեզ հիվանդանոցը որ չտեսնի էլի չէի գալու։ Այդտեղ, ապրեսնու։ Օհ։ Չասեցիր է ինչ էր անում հիվանդանոցում։ Լսի, հիվանդանոցում մեկին կար է տղու հետ։ Հա։ Դրանք ինչ պրոբլեմ ունեին։ Լսի ծանոթ էին քեզ անգին։ Վայ։ Դրանք իմ ծանոթը ոնց կարող էին լինել։ Հələ մի հատ ինձ նայի։ Անենց մեղք էին, անենց խղճացի։ Էլ ինչի։ Լսի, մոտ ուռուցք են հայտնաբերել։ Ում մոտ։ Մոր։ Բայց չէր ուզում, որ տղան իմանար, այնքան լացեց, մեղքս եկավ, ես է սկսեցի հետը լացել։ Ուֆ, լավ, հա։ Նրվայնաց է, հա։
որ փողն ընդհանրապես խնդիր չի։ Խնդիրը բուժումն է։ Այո, իսկապես բուժումը խնդիր է։ Ես ծանոթացա անալիզների արդյունքներին։ Հիվանդությունը վերջին էտապում է, իսկ այդ դեպքում Ինձ այդ դեպքը հետաքրքիր չի։ Ինձ պետք է որ դուք բուժեք։ բայց ես հրաշագործ չեմ, ընդհանրապես բժիշկ եմ։ Բայց դուք ամենալավ բժիշկն եք, չէ՞, այդ հիվանդությանը։ Ասում են, Հիմա համեստ խաղալու պահը չի։ Ինձ համար ամեն վարքյանն էլ կարևոր է։ մեզ համար նույնպես, միայն ճիշտ հասկացեք, ես խոստումներ տալ չեմ կարող։ Ինձ խոստումներ էլ պետք չեն։ Ինձ պետք է որ դուք գործեք։ Ես կսկսեմ անալիզներից, կկազմակերպեմ նորից անալիզներ թող տա։ Ես ուզում եմ իմ հենքը ունենալ, բուժումը սկսելու համար։ Ձեր գործն է, դուք ավելի լավ գիտեք։ Իսկ եթե դրսում փրկության հույս լինի, հնարավորությունները կներեն։ Ես հենց սկզբից էլ ասացի, որ փողն ընդհանրապես խնդիր չի։ Շատ լավ։ Ասես կբուժվի։ Սոս ավելորդ հարցեր չենք տալիս։ Մենակ իմանում ենք մի բան, այսօրվանից մեր հետ սկսում է բուժումը։ Անալիզներ կհանձնի ու կշարունակի բուժվել։ Այդքան բան, ու դու պիտի անպայման կողքին լինես։ Հա, բա ոնց։ Բայց մի բան պարզ չի։ Չգիտենք թե ինչքան կտևի։ Օրեր, ամիսներ, գուցե տարիներ։ Թող մամաս բուժվի, ուզում է թող տարիներ տևի։ Արի։ Մերսի, անչափ զգացված եմ քո վերաբերմունքից։ Դե ստից բաներ են։ Մորս կյանքն եք ուզում փրկել։ Այդ ինձ համար ստից բան չի։ Ինչի՞ չեք հանգստանում։ Իա։ Ինչի՞ ես հանգիստ չեմ։ Ինչ, պարտադիր պետքա ես ծայրահեղության հասնեմ։ Այդ որն է։ Պարտադիր պետքա ձեռներս արյունոտեմ։ Խինոր պետք է արյունոտես։ Իսկ թվում է վաղուց արյունոտված է։ Ու վաղուց հոգուտ վրա մեղքեր կան։ Ես գիտեք ինչ եմ առաջարկում։ Առաջարկում եմ իմ հետ խաղչանեք, որովհետև կատաղության պահին մարդը ամեն ինչի ընդունակ է։ Տղա ջան, հետ ինչի՞ քեզ տիրություն չի անում, բալես։ Դու լուրջ հոգեկան խնդիրներ ունես, ու եթե դա խորացավ, մեծ պատմությունների առաջ կկանգնես։ Կարծում ես մոտրետ են սկսվեց։ Այդ սպանության մեջ ես խառը չեմ։ Իմ վրա հանկարծ չբարթեք այդ սպանությունը։ Իսկ որտեղ կա այդ ապացույցը, որ իմ տղան կա այդ սպանության մեջ։ Ես քննիչ չեմ, որ ձեզ ապացույցներ ներկայացնեմ։ Կասեմ այն ինչ որ կա։ Արամիկը ինքն է ինձ ասել, որ ինքն է սպանել Գորին։ Ես իրենց վերջին անգամ մենակ եմ թողել։ Բայց Արամիկը նրան չի սպանել։ Թողել գնացել է։ Այդ երևի դու ես հետո վերադարձել ու սպանել։ Չէ, ես կարող եմ հենց հիմա ձեզ սպանեմ, եթե կանգ չառնեք։ Ես կանգ եմ Վլադ Ադամիչ։ Ինչ ես ինձանից ուզում։ Եթե ուզում եք Արամիկին ազատեք, ուրեմն ազատեք։ Կաշառեք օրենքը, ինչ ուզում եք արեք, բայց ոչ իմ հաշվին։ Ես գիտեմ ձեր հեռու գնացող պլանները։ Դուք ուզում եք ինձ ադանեից բաժանեք։ Ես շատ լավ գիտեմ։ Դու ես այդ խեղճ աղջկա տվեցի։ Հա։ Ամոթա։ Ես գիտեմ, ձեր մտքին նաև այդ կա, բայց ես ձեզ զգուշացնում եմ։ Եթե կանգ չառնեք, ես ավելի վատ բաների եմ ընդունակ։ Եթե դուք ինձ հանկարծ խանգարեք ես երկրից դուրս գամ, ես չգիտեմ ինչ կանեմ։ Ձունգալակոտ։ Ալեքս Պետրակիչը ավելի հզոր մարդկանցից չի վախեցել։ Մերս չէր։ Մերս չէր։ Ես ինչ լավ կյանք եմ ունեցել։ Ես պետք է իմանամ ովքեր են ինձ կյանք տվել, ով է հերս, մերս ով է։ Ես պետք է պարտադիր իմանամ ու գիտեմ ով ինձ կօգնի։ Ես կստիպեմ, որ ինքն ինձ օգնի։ Չնայած ես արդեն աչքիս գիտեմ ով է հերս։ Իմ կասկածները քեզ վրա է գալիս լև։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես միշտ արված ամեն ինչ վերուզած ձևով։ Ինչ-որ բան կա ավելացնելու։ No, thank you. Everything's excellent. Բարի նաման ձեզ։ Շնորհակալ։ Լեո ջան, ես մի քանի ամսվա ընթացքում Երևանի համարյա բոլոր սրճարաններում ու ռեստորաններում քեզ ճանաչում ու սիրում եմ։ Լավ էլ բարձրակարգ ձևով սպասարկում։ Դե ինչ արած։ Ես էլ սենց բաներից եմ հաճույք ստանում։ Բայց վատ է, որ ես մի երկու շաբաթվա մեջ պիտի գնաս։ Ոչ մի բան հավերժական չի մնում։ Դու էիր ինձ մնացել հարազատ, լավ ընկեր, դու էլ ես գնում։ Ինձ համար դժվար կլինի արդեն։ Չես ուզում հարաբերությունները հարթես ալիքի ու եղբոր հետ։ Ինքդ ես տեսնում, Լեո ջան, ոնց է ամեն ինչ գնալով բարդանում։ Չեմ հասկանում, ինչ եք տվել իրար, որ չեք կարողանում կիսել։ Էլ մի ասա, այնքան բան կա, որ չգիտեմ ինչ ասեմ։ Հիմա պարտադիր է, որ ձեր երեխաներին էլ քաշեք ձեր խնդիրների մեջ։ Ես մենակ ուզում եմ, Լեո ջան, տղուց երջանիկ տեսնել ու հեռու ես տեղից, որպեսզի կարողանամ հարաբերություններ հարթել այն մյուսի հետ։ Ինչքան էլ թշնամաբար տրամադրված լինի, մեկ է իմ տղենը, ու ես պիտի նրան վերադարձնեմ։ Կարող է տենց ստացվի, որ հազիվ Վլադը ինձ հետ մեկնի։ Չգիտեմ էլ ինչ ասեմ, Լեո ջան։ Վլադից դրել են շատ բարդ վիճակում, ու չգիտեմ ոնց կստացվի իրա մեկնելը, կստացվի, չի ստացվի, չգիտեմ։ Եթե ինքը չկարողանա գալ, ես Ադանային հետ կուղարկեմ Հայաստան։ Դու խոսեցիր են բարեկամուհուդ հետ, ոնց է Ադանեն։ Այո, խոսել եմ։ Ճիշտ է, ընկերս գնացել է Մեխիկո, բայց կինն ու տղան այնպես են անում, որ Ադանեն իրեն լավ զգա։ Ուպս։ Նայ մեզ ինչ եմ բերել։ Այս ինչա։ Սոկ։ Ինքն էլ շատ սառը։ Էշ, ոնց կարա իր նկարները չհավաքած սրան տուն բերեիր։ Ոնց է։ Սառացնում է սոկդ։ Հովացնում է։ Ավելի շատ հովացնում է։ Կարող է խոսաս, որ ես էլ հովանամ։ Ես չգիտեի, որ կանցիս անորի կայֆ եմ տալիս։ Դուր ստեղ մի հատ, հա։ Իմը դատարկա, կուզես քոնը տամ։ Ինչքան ես դեռ խաղալու։ Իսկ մենք խաղում ենք։ Կամաց, կամաց։ Վեր կաց, հա մի հատ, վեր կաց։ Ուր ենք գնում բաղկվոցի խաղալու։ Ինչ բաղկվոցի, այ ջիժ մի հատ վեր կաց քեզ ասում եմ։ Վեր կաց ինձ բացատրություն տուր, ես ինչ նկարներ են։ Խոսա։ Նկարի բացատրությունը ո՞րն է։ Նկարը։ Նկարը էլի, նկարը։ Նկար։ Մենակ մեջի մարդիկ են փոխվում։ Սանկամ սենց ճանաս։ Ասեմ դու հիմա ինչ ես անում։ Դու հիմա գիժ ես խաղում։ Իսկ ես նկարները իմ ուղեղում հիմա լիքը մտքեր են ծնում։ Դե հիմա խոսա, ինչի եմ ես քո տան մեջ իմ հարսանիքի նկարները տեսնում։ Ուրեմն ես մի տարուց ավելը բոլորիդ հետևում եմ։ Ես անգիր գիտեմ, որդ ինչ է շնչում։ Ձեր քայլերը ձեզնից լավ գիտեմ։ Հասկացար ու մյուս անգամ քեզ սենց չպոս։ Եկել եմ, բայց հույս չկա, որ սրանից ճշմարտությունը կիմանամ։ Հենց են արել, որ մարդ
Հավատը կորցրել է։ Եթե ճիշտն էլ ասեն, արդեն կկասկածեն։ Քրոջ տղա ունենալը լավ բան է էլի, անտեր չես մնում։ Ոնց որ մի քիչ շտապեցի ուրախանալ քրոջ տղա։ Քրոջ տղա։ Հա։ Ավոր։ Ինչ ա եղել։ Մի թավուր ես։ Բավ լինի, որ լավ լինի։ Երբ իմանում ա, որ իրա չեղած բարեկամն էլ դաժին, իրա բարեկամը չի։ Կարիք կա շարունակեմ։ Հա, շարունակի։ Ես սիրում եմ լսել։ Էլ ինչ ես սիրում։ Խաղալ, խաբել, ասա, որ ծանոթան անգամ նախասիրություններին։ Դու չես կանտարի ձեզ էտ ապրելով, հետոգում չճանաչեցի ձեզ։ Մեզ։ Հա, քեզ ու հալալիտ, կամ ոչ հալալիտ։ Ես ձեզնից գլուխ չեմ անում, իրար հալալ եք, հալալ չեք։ Նորմալ է։ Էդ ինչն է նորմալ, որ հալը մի հատ տենց հանգիստ տոնով էլ ասում ես, նորմալ է։ Երբեմն մենք նույնիսկ մեզնից գլուխ չենք հանում։ Սլավով եմ ես։ Դու իմ լավ բարի ժանում ես։ Բարի, բայց ոչ քո քրոջ տղան, չէ՞։ Արդեն ասել է։ Չես կարա հավատացնես, որ իմ քերին ես։ Ավելի լավ, որ իրա բերանից այդ խոսքը դուրս եկել։ Բայց ասեմ քեզ, որ բացատրությունը դու պետք է տաս։ Էդ ինչի։ Ես եմ ուզում։ Գնա Լևի մոտ։ Ինքը որ սկսել է, թող ինքն էլ ավարտի։ Չէ։ Ինձ իմ անցյալն է պետք։ Իսկ իր ասելով ինքը իմ անցյալին տեղյակ չի։ Ու ինձ որ վերցրել է իրա ձեռի տակ, էդ քո խաթր է եղել։ Իմ քուրը քեզ շատ էր սիրում։ Նոր բան չասիր։ Ես էլ իրան եմ սիրում։ Միջև հիմա։ Էլ ինչն է քեզ հետարքիր։ Այդ ձեր խոսք ցրելով, ձեր լռությամբ, գիտես հիմա դիշ տպավորություն է ստեղծվում։ Որ դուք մի հատ մեծ գաղտնիք ունեք։ Ոնց ճոգում եմ այդ գաղտնիքի մեջ ես էլ կամ։ Ով է երես։ Մերս ով է։ Ես երբեք ծննդատանը չեմ աշխատել, որ կարողանա ես քո հարցերին պատասխանեի։ Քրոջդ մոտ ոնց եմ հայտնվել։ Ինձ չի պատմել քուրս։ Բա իմաստը որն էր ինձ եսկան խաբելու։ Ես քո քրշտորն եմ, կամ էլ։ Կամ ինչ։ Լավ արի, անիմաստը ձեր այդ խոսալը։ Ենակ իմացեք, որ ես այդքան եմ միամիտ չեմ, որ ձեր ամեն մի ասածը հալացի ուղի տեղ ընդունեմ։ Լավ ես անում, էլ ոչ մեկին չվստահես։ Լևին էլ։ Քեզ ու Լևին բարի ու հին մեծ ընկերություն չի կապում, էլի եմ ասում։ Ձեր մեջ մի հատ գաղտնիք կա։ Կա գաղտնիք ձեր մեջ։ Ու ոնց որ ասացի, աշկիս ես եմ այդ գաղտնիքի մի մասը։ Լևը գիտի, որ ինձ մոտ ես եկել։ Գիտի։ Բայց կներես, ոչ մի բան չի ասել, որ քեզ փոխանցեմ։ Ոչ էլ ասել է, որ քո մոտ գալուց լռեմ։ Լսի լավ, ուզում ես ես քեզ օգնեմ։ Օգնես։ Լևը հերս է։ Գիտես, ես էլ որ մի բան ուզում եմ ցերեմ, այդ ես քո պես ծիծաղում եմ։ Ես այդ օր անդեղ էի, ձեր արսանիքի տեղը։
Ինչ է իրանում։ Հետևում էի։ Այդ ես ես իմ անասված նկարն եմ։ Տես։ Տես ովքեր են, տես։ Մոտ չկաս։ Եթե ուզում ես քեզ էլ կարամ նկարներ տամ։ Շատ սիրուն արսիկի իր։ Այսօր։ Թող։ Բայց չեմ խոփում, է շատ սիրուն արսիկի իր։ Կուզենայի աղբորս տեղը լինեի։ Դու արդեն եղել ես նրա տեղը։ Ես։ Ու մի զարմացի։ Շատ հնարավոր է, որ հենց դու էլ սպանել ես։ Ես եմ սպանել։ Ում եմ սպանել։ Հեռու։ Ում սպանեցի։ Մի վախեցի։ Մի դողա։ Ես մարտակեր չեմ։ Բոմ։ Բայց ես վախենում եմ։ Դու շատ վտանգավոր ես։ Դու չպետք է վախենաս ինձնից։ Գիտես ինչի, որովհետև դու ես իմ մանա արնախում։ Չէ՞։ Փոխավ գնաց, բախտը գնաց իմ ձեռքերից։ Խառնեմ, շատ խառնեմ, տեղս չեմ գտնում։ Ես վախենում ես։ Վախը իմ համար չի։ Բայց այստեղ շշուկներ են պտտվում։ Դուք հիմենակ շշուկներ, մարդիկ կան, որոնք ուզում են իմ դեն ինչ-որ մի բան անեն, վատություն։ Գեներալի մարդկանց վրա ես կանգնել։ Էլով կա, ում ես պետք է զգուշանաս։ Երբեմն չես էլ կարող պատկերացնել, թե ում կարող ես խանգարել։ Բերդում ում պետք է խանգարես։ Լավ, ավելի լավ է չխոսաս։ Թող ես գնաս, որ ես էլ կենտրոնանամ մտքերիս վրա։ Լսի լավ, ուզում ես ես քեզ օգնեմ։ Օգնես։ Լևը հերս, հա։ Գիտես, ես էլ որ մի բան ուզում եմ ցերեմ, այդ ես քո պես ծիծաղում եմ։ Թե ուզում ես երկար ապրես, պետք է խուլ լինես, պետք է փակ աչքերով ու փակ ականջներով ապրես։ Ինչ։ Դու ստեյես։ Մամ քեզ լավ չես զգում։ Չէ, լավ եմ զգում։ Ուղղակի տեղս չեմ գտնում։ Չեմ հասկանում, թե մենք ինչ ենք անում այս ռեստորանում։ Ամայի չէր զգուշացրել, որ հրավիրել եմ ճաշի։ Զգուշացրել էի։ Լև, մենք այստեղ չենք եկել, որ դու մեր վրա ծիծաղես։ Ես ձեզ չեմ էլ կանչել, որ ձեր վրա ծիծաղեմ, մանավանդ այս օրերին, երբ բոլորիս ծիծաղը կորել է։ Ուրեմն մենք ինչի ենք այստեղ։ Որ հաց ուտենք, մամ։ Լև Սեթրակիչ, այդ ինչ պատահեց, որ ես ու տղաս պիտի նստենք քեզ այդ հացի սեղանի։ Այդ երբվանից բարիացար ու մեզ սկսեցի ռեստորաններ հրավիրել։ Ես միշտ էլ բարի եմ եղել, պարզապես դուք չեք նկատել։ Սոս մամային ինչի չես հյուրասիրում, ինչի քեզ ազատ չես զգում։ Չենք կարող ազատ զգալ, որովհետև երկուսս էլ լարված ենք, որովհետև չգիտենք, թե մենք այստեղ ինչ ենք անում։ Ես գիտեմ, մամ։ Գիտես ու ինձ ոչ մի բան չես ասում։ Ես էի խնդրել, որ ձեն չհանի, հակառակ դեպքում կարողա չգայիր։ Այս ոնց որ մտերմացել եք, հա։ Մենք միշտ էլ մտերիմ ենք եղել, չէ՞։ Մամ, Լևն ուզում է, որ դու… Դե Լևն ինչ է ուզում, Լևն ինքը կասի։ Հիմա հաց ենք ուտում։ Դավայ, մամային հյուրասիրի դու են վերցրու կեր։ Մամ, քեզ ինչ տնեմ։ Ոչինչ։ Չեմ ուզում ես։ Դե լավ, ոչինչ։ Մենք կուտենք, թող ինքը նայի։ Վերցրու մի բան կեր։ Դե քանի որ մաման շատ կուշտ է, մենք էլ շատ սոված։ Մենք ուտելով կզբաղվենք, բայց առիթից առիթ խոսքով կզբաղացնենք մամային։
Մերսի, որ ինձ էլ նկատեցիք։ Դե չենք կարող քեզ չնկատել, որովհետև հենց քեզ համար ենք հավաքվել այստեղ։ Մեծ պատիվ ունեմ։ Պատվի մասին հետո կխոսենք։ Ես ու Սոսը հիվանդանոցում էինք, խոսել ենք բժշկի հետ։ Ո՞վ ա ձեզ խնդրել խառնվել իմ կյանքին։ Քո կյանքը նաև իմ կյանքն է, մամ։ Ես քո կյանքում չկամ։ Չեմ կարող սուտ ասել։ Բայց ուզում եմ, որ դու ապրես։ Այլ բան է, որ դու չես ուզում կամ, չգիտեմ, գուցե հոգնել ես ապրելուց։ Ինքն ուզում է ապրի։ Շատ ավելի լավ։ Ուրեմն թող բուժվի ու ապրի։ Ոչ։ Դուք իմ փոխարեն չորոշեք։ Այնպես է, որ մենք քո փոխարեն չենք էլ որոշում։ Մամ, ինձ պետք է, որ դու չհանձնվես, որ բուժվես, որ միջևերջ պայքարես։ Լսել եմ, որ այս հիվանդությանը հաղթում են պայքարողները։ Այնպես որ կարող ես պայքարել։ Բայց ոչ քո փողերով։ Ես էլ կարծում էի տարիքը տարած հասուն կինս արդեն։ Պարզվում է մանկամիտ ես։ Հաց կեր այդ ահա։ Ես որ կամեն եք ես ինձ մոտ քշել։ Ինչպես կանանց, քամին չի կարող քշել։ Ավելին ասեմ, ես եմ քամուն ուղղություն տալիս։ Լավ ես անում, որ այդքան բաշարում ես, բայց ինձ ուղղություն տալ պետք չի։ Ես քեզ ազատում եմ այդ պարտականությունից ու ուղարկում եմ տուն։ Լավ հոգնած ես, հա։ Դու էլ պետք է որ հոգնած լինես։ Նույն տնից ենք, նույն ալի։ Չէ։ Ինձ ինչ ա եղել, որ ինձ նման թարմարդ տեսած կաս։ Ահա, как свежий огурчик։ Յա, այս փաստորեն հումոր ես անում, հա։ Ուրեմն այդքան էլ վատ չես։ Քեզնից ինչու եմ պակաս որ։ Բայց ես կարծում եմ, որ դու ինձնից վատ պիտի լինես։ Չէ՞ որ սիրուհիդ հիվանդացել է։ Ալիք, բայց պիտի անկեղծ ասեմ, որ ես շատ եմ ցավում նրա համար։ Իսկապես շատ եմ ցավում։ Լողան իմ սիրուհին չի նախ ու երկրորդը։ Որտեղ ես իմացել նրա հիվանդության մասին։ Դե հիմա իմացել եմ։ Դրա համար ես այդքան ուրախ։ Ինչի կարող ա կարծում ես քնում եմ ու նրան եմ տեսնում։ Չէ։ Ուղղակի վերադարձել եմ իմ հին կյանքին։ Մարզասրաններ, սրճարաններ, մասաժներ, այ դրա համար էլ ֆորմի մեջ եմ։ Հիմա ինչի ես եկել ու ինձ այդ բոլորն ասում։ Կարող եմ փողերը տեն բացել։ Ոչ թանկագինս, փողից չեմ նեղվում։ Բայց չէր խանգարի խնայողաբար ծախսել։ Ինչի։ Փողի հետ կապված նոր պլաններ ունես։ Եթե անգամ ունեն, կարող է պետք բացատրություն տամ քեզ։ Բա պիտի բացատրություն տաս, ես քո 30 տարվա կինն եմ։ Ասեմ քեզ, այն ինչ քոնն է, նաև իմն է, Ալիկ։ Շոկա։ Գնա, քանի հավասարակշռված է։ Դու շոկից չես նեղվում։ Սիրուդ կորցնելու մտքից ես դու տանջվում։ Չափերից անցնում ես տիկին անգին։ Ես չեմ զարմանա, որ սիրուդ բուժումը դու ֆինանսավորես, չէ՞ որ նա քեզ տղա է պարգևել։ Լավ էլ խելացի ես անգին։ Այո, ես պատրաստ եմ ցանկացած գումար տալ նրա բուժման համար։ Էդ էր մնացել։ Դու չես ինձ ասելու։ Ես քեզ նոր ասեցի, այնինչ քոնն է, նաև իմն է։ Ես իմ երեխեքի շահերն եմ պաշտպանում։ Չփորձես այն ինչ հասնում է երեխեքիս տալ ինչ որ մի փողոցայինին։ Շատ խոսացիր։ Դուրս գնա։ Երեսը տնալ չեմ ուզում։ Դու ինձ հետ այդ տոնով չխոսես, Ալիկ։ Ես չեմ թողնի, որ երեխեքիս փողերը դու ծախսես սիրուհուդ վրա։ Լավ, իմ սիրուհին չի եղել ու չկա։ Հա, երևի նայեց աչքերի դու դե ցղիացավ, հա։ Չէ։ Մի լավ քնեցինք իրար հետ, ու այդ գիշերը հիշողությունից դուրս չի գալիս։ Ասի, ես մենակ հանուն երեխեքիս եմ, ինձ սենց կորեկտ պահում։ Կորեկտ, հա։ Դե լսի ես քեզ ինչ եմ ասում։ Ես էլ հանուն երեխեքիս պատրաստ եմ լյուբոյ քայլի։ Դու այդ լոլայով չընկնես։ Դու մի մոռացիր, որ բանտում երեխա ունես ու նրան հանել է պետք։ Հասկացա՞ր։ Ախ, ինչ դժվար է քեզ հետ։ Այդ դու ես ասում, հա, որ դժվար է։
Մի հատ ինձ հարցրում։ Ես ոնց եմ քեզ հետ 30 տարի ապրել, ես չեմ պատկերացնում, չեմ հասկանում։ Վրեժի պահը հարցնելա, չէ՞։ Հա, հիմա ես խոսելու եմ քո լեզվով, քո ձևով։ Սաղ կյանքս հերիք չի հանդուրժեցի սիրուհիներիդ, վայելեցի դառը մենակությունը, հիմա էլ պետքա թույլ տամ, որ քո փողերը, իմ փողերը ծախսես սիրուհուդ վրա, չեմ հանձնվելու, պայքարելու եմ միջև վերջ, այ ալիք տես, ես քեզ զգուշացնում եմ։ Արա ես որ առաջ վալի կլինեի, կթողեի, որ դու պետ տենց խոսայիր, դու պատուհանից մի անգամից ծած կետայիր։